Նաիրի բժշկական կենտրոնի ուլտրաձայնային ախտորոշման բաժանմունքը հագեցված է նոր բարձր տեխնոլոգիաների սարքավորումով. Siemens Accusen Antares Premium Edition. Այն հայտնի է իր բարձր որակի պատկերներով և մշակված էրգոնոմիկայով։ Այն նախատեսված է որովայնի օրգանների, փոքր կոնքի, ամորձապարկի, վահանակեղծի, փափուկյուսվածքների հիվանդությունների տարբեր մասնագիտացված հետազոտություններ անցկացման համար։ Սարքավորման մեջ ներդրված են բազմակի տեխնոլոգիաներ, որոնք ապահովում են պատկերի օպտիմազացում, ավտոմատ կարգավորում, պատկերի կայունացում և այլն։ Սարքավորման մեջ ներկառուցված բազմակի նորարական ընդրանքների առկայությունը թույլ է տալիս հայտնաբերել անգամ ամենափոքր գոյացությունները և հյուսվածքային փոփոխությունները օրգաններում։ Դրանք չեն երևում այլ ուլտրաձայնային հետազոտության համակարգերի վրա։ Հատուկ օպցիայի օգնությամբ հնարավոր է ամենամանր անոթների հայտնաբերումը պարենխիմատոս օրգաններում և նորագոյացություններում։ Այն նպաստում է վաղ շրջանում հիվանդությունների հայտնաբերմանը, ապահովելով նրանց բուժման արդյունավետությունը։